Հայաստան-Թուրքիա տարվա խաղին մնացել են հաշվված ժամեր։ Այս հանդիպմանը վերաբերվող հոլովակների մի մեծ շարք ենք ներկայացրել ձեզ։ Մանրամասն խոսել ենք Պետրակովից։ Թուրքերի տակտիկան էլ մեր Հայկոն լավ տնտղեց։ Այսօր կլինի տվյալ շարքը եզրափակող վերջին ավարտական տեսանյութը։ Նախ մեր նորեկներից մի քանիսից կխոսենք, որպեսզի դուք նրանց ճանաչեք ավելի մոտիկից։ Որոշակի նկատառումներ կանենք մեր թույլ տեղերից։ Կառաջարկենք դրանց կարգավորման բաղադրատոմսը։ Այնուհետ կներկայացնենք Հայաստանի հավաքականի մեկնարկային կազմի մեր տարբերակը թուրքերի դեմ սկզբունքային խաղում։ Վերջում էլ խոսեն գլխավորից, այն կյանք տվող արժեքներից, որոնց շնորհիվ առաջիկա մրցավեճում մեր տղերքը կկարողանան պատմություն կերտել։ Չեմ հոգնի շնորհակալություն հայտնել ընկերոջս Աշոտին հավաքականին վերաբերվող այս տեսանյութերի շարքի կյանքի կոչման համար։ Մեր ընկերը ծանր աշխատանք կատարեց, որպեսզի դուք հավաքականից լինեք ավելի իրազեկված։ Արջևում կյանքի խաղն է ընկերներ։ Դե տղերք ջանձ էս տեսնենք։ Վիդեո հավելված, ավելի քան 50,000 լավագույն ֆիլմեր և սերիալներ, բազմաժանր ալիքներ, ներբեռնեք սմարթ հեռուստացույցի, պլանշետի, սմարթֆոնի վրա և դիտեք միաժամանակ 5 սարքով ամսական սկսած 2500 դրամից։ Վինք, անհնար է աչք թարթել։ Հավաքականը կենտրոնական հարձակվողի դիրքում համալրում ունեցավ։ Մյունխենի Բավարիայի երկրորդ թիմի խաղացող Հրանտ-Լեոն Ռանոս, մեր հայրենակիցը արդեն իսկ օդանավակայանից շաջեր վերաբերմունքի արժանացավ երկրպագուների կողմից։ Հրանտը գերմանական ֆուտբոլում հղկվեց։ Նախ Դորթմունդի Բորուսիայի ակադեմիայով անցավ, հիմա էլ Բավարիայի դպրոցում է զարգանում։ Վերջերս Ռանոսը թուրքական ակումբի պատժեց։ Գնդակը վարպետորեն նրանց դարպասը ուղարկեց։ Այս պահին իր ակտիվում ունի արդեն 15 արդյունավետ հալված։ Գոլային ուժեղ հոտարությամբ է օժտված։ Հիանալի բացվել գիտի։ Սա կարելի է համարել նրա գլխավոր առավելություններից։ Օպերատիվ տարածության վրա ազատվում է մրցակցից, նետվում առաջ ու խփում է գոլեր։ Դիրքային խաղում էլ կարողանում է ցուցադրել լավ որակներ։ Դրվագի սցենարային ընթացքը կարդալով, ճիշտ ժամանակին ու ճիշտ վայրում հայտնվելով, գրողները հասցնում է դրամաբանական ավարտի։ Դիպուկահարին բնորոշ հատկությունները նրան թույլ են տալիս տուգանային հրապարակում առաջ անցնել մրցակցի պաշտպաններից։ Ռանոսը ունակ է խփել նաև անհատական գոլեր։ Դրիբլինգի հաշվին նետվել առաջ եզրից կամ կենտրոնից, շրջանցել մի քանիսին ու գնդակահարել մրցակցին։ Այս ֆորմատով մի շարք գոլեր ունի խփած։ Էֆեկտիվ է նաև երկրորդ հարկում մենապայքարներ հաղթելիս։ Եթե անցկացնենք ոչաբանական զուգահեռներ, որոշակի նմանություններ կգտնեմ նրա եւ Ռոյմակայի միջև։ Իսկ եթե խոսենք ժամանակակից ֆուտբոլից, ապական նմանության որոշակի երանգներ Յուվեի հարձակվող Դուշան Վլահովիչից։ Իսկ գիտեք Բավարիայի ով է նրա գլխավոր մարզիչը։ Հայտնի արգենտինացի պաշտպան Մարտին Դեմիչելիսը, ով երկար տարիներ հենց Բավարիայում էր հանդես գալիս։ Ասեմ ձեզ, որ շատ լավ է աշխատում։ Երիտասարդ ֆուտբոլիստներն էլ գոհ են նրանից։ Դեմիչելիսի հետ համատեղ աշխատանքը Հրանտին մեծ օգուտներ կտա։ Հուսանք հավաքականը կօգտվի այս ամենից։ Քանի որ կլասի կենտրոնական հարձակվողի կարիք ազգային ընտրանին ունի օթի ու ջրի պես, իսկ թե Հրանտը կշարունակի Բավարիայում հանդես գալ թե ոչ, դա արդեն ամբողջովին նրանից է կախված։ Ուրարտուի կիսապաշտպան Ուգոչուկ Վուիվուն վերջապես ազգային հավաքական հրավիրվեց։ Հզոր համալրում իրոք հավատացնում եմ ձեզ։ Նրա նատուրալիզացիային սպասում էի շատ վաղուց։ Վերջ ի վերջո դա եղավ։ Հայաստանի ներքին առաջնության հնաբնակներից մեր առաջնությունն ու մենթալիտետը 5 մատի պես իմացող։ Եթե խոսենք միջին վիճակագրական մակարդակից, ապա Իվուն հենակետային որպես գրեթե չունի թույլ կողմեր։ Գնդակը խլում է մրցակցից երբ ուզես, ինչքան ուզես, դաշտի որ հատվածից ուզես։ Հակառակորդի հարձակման ֆազայի գործողությունները կարդալը եւ դրանք լիկվիդացնելը Իվուի մոտ ստացվում է միասքանչ։ Հույժ կարևոր օղակ տակտիկայի տեսանկյունից, ով միջին գոտուն հավասարակշռություն է բերում։ Եթե կպչեց գնդակից հակառակորդից կարճեց, ապա մրցակցին համարեք գնդակազերծված, սակայն չմտածեք հանկարծ, որ իվուն միայն քանդում է։ Եթե նա գնդակով թափ հավաքեց, մանր տարածության վրա կշրջանցի քեզ եւ խորամանկելով գնդակը կուղարկի առաջնագից, նույնիսկ լինելով բոլոր կողմերից մրցակցի խաղացողներով շրջապատված, կարողանում է վարպետորեն դուրս գալ նրանց ճիրաններից ու գնդակը խաղընկերներին փոխանցել գրողներին շարունակություն տալ։ Իվուի խաղին հետևելուց, ահա այս պատկերը կտեսնեք շատ հաճախ։ Գնդակը այնքան այսու այն կողմ տանեմ, որ մոլորվեք պարզապես։ Ճակատը լայնացնել գիտի, օպոնենտի դասավորությունը կտրելով, դառնում է գնդակներ բաժանող հմուտ մատակարար։ Իսկ եթե խոսենք Իվուի երկար փոխանցումներից, ապա այնքան տեսակադրեր ցույց կտանք, որ չի հերիքի ոչ մի խրոնոմետրաժ։ Խոսքերը չհամարեք գերագնահատված, ամեն դեպքում խոսում ենք Հայաստանի առաջնությունից, որը այնքան էլ ուժեղ չէ մեղմասած, սակայն այդուհանդերձ ոչ բոլորին է տրված ունենալ փոխանցումներ կատարելու այսպիսի մշակույթ։ Նման փոխանցումները խաղային առումով մրցակցին ուղակի հանում են հուներից։ Իսկ տեսել եք Իվուի գոլերը խփած։ Այստեղ նույնպես նա կիրառում է տարբեր ոճաբանություններ։ Բացվել, շրջանցել, կատարել հարված, կամ էլ ռմբահարել հեռավոր դիրքերից։ Շատերն են դուժել Իվուի այսօրինակ կրակոցներից։ Այո, հավաքականը լրիվ այլ մակարդակ է։ Այո, այստեղ մենք նրան դեռ չենք տեսել գործի մեջ, սակայն ինչ որ մի բան հուշում է ինձ, որ Իվուի մրցելույթները հավաքականում կլինեն ավելի հաջողված, քան դա Ուդոյի եւ Բեյմարի մոտ ստացվեց։ Մոտավորապես 1.5 տարի առաջ Նաիր Տիկնիզյանի որակները մանրամասն ներկայացրել ենք ձեզ։ Այն ժամանակ նույնիսկ չէինք էլ մտածում, որ նա վերջապես կհամալրի հավաքականի շարքերը, սակայն դա իրականություն դարձավ։ Նաիրը ֆուտբոլային մկրտությունը բգմայում ստացավ։ Սլուցկիի եւ Գոնչարենկոյի պես մարզիչների հետ աշխատեց։ Մի շարք ուժեղագույն ֆուտբոլիստների կողքին մեծ փորձ հավաքեց։ Անկամ տիտղոս նվաճեց։ Հանդիսանալով շատ ունիվերսալ խաղացող, այդուհանդերձ ամենաէֆեկտիվը գործում է ձախ լոթերալի զոնայից։ Հիանալի անցումների է տիրապետում։ Մեկնարկային արագությամբ է օժտված։ Եթե ձախ թևով ընթացք հավաքեց 10-7 դեպքերում իր ուզածին հասնելու է այսպես թե այնպես։ Արդյունավետ շրջանցումները եւ գոլային փոխանցումները կատարած վառ ապացույցն է խոսքերից։ Լոթերալները գոլեր խփում են շատ քիչ, սակայն Նաիրը այս առումով տարբերվում է իր գործընկերներից։ Արագ կողնորոշվել գիտի, ինչն էլ նրան օգնում է կատարել արդյունավետ հարվածներ։ Շատ զիգ է ֆիզիկական առումով հատկապես։ Տվյալ ասպեկտին մեծ կարևորություն է տալիս, այն զարգացնելով ամեն օր։ Ամեն դեպքում, եթե դու պաշտպան ես, շատ կարևոր է որ արդյունավետ լինես, նաեւ խլումների գործոնից։ Ահա եւ այս առումով էլ Նաիրը վատ չի գործում։ Շատ կպչուն պաշտպան է այս տեսանկյունից։ Պատբորները նրա մոտ բարձր մակարդակի վրա են դրված։ 2021-ին նա իր Լոկոմոտիվ տեղափոխվեց։ Հայ ֆուտբոլիստի ինտեգրացիան նոր ակումբում մի փոքր ժամանակատար եղավ։ Ամեն ինչ չէ որ գնում էր հալազյուղի պես, բայց եւ այնպես երկաթուղայիների կազմում նույնպես։ Նա իր տեղը արևի տակ վաստակել կարողացավ։ Այս սեզոնում Լոկոմոտիվը շատ անհաջող է հանդես գալիս։ Այնտեղ է կորցնում միավորներ, որտեղ դա չպետք է աներ, բայց սա Տիկնիզյանին չի խանգարում։ Լինել մեկնարկային կազմի խաղացող։ Նա իր գալով հավաքականը ուժեղ ձեռքբերում ունեցավ։ Նրա եւ Ժիրայր Մարգարյանի կոնկուրենցիան զախ դրական պատուղներ կբերի մեզ։ Մի փոքր էլ խոսենք Նորբերտո Բրիասկոից, ով երկարատև դաթարից հետո հավաքականի ճամբար ժամանեց։ Գիտեմ շատերը դժգոհ եք նրա մրցելույթներից։ Ամեն դեպքում կարծում եմ մեզ մոտ Բալեկյանի խաղային տեսակը գլոբալ սխալ ընկալվեց։ Նախ սկսենք այնտեղից, որ Բոկախունիորսը ուղակի այսպես օթից չի կատարում տրանսֆերներ։ Այնտեղ մեզնից լավ են հասկանում ֆուտբոլից։ Եթե գնել են, ուրեմն մի բան տեսել են նրա մեջ։ Իդեպ վերջերս շատ գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ, որը մենք ներկայացրել ենք ձեզ։ Դրանից առաջ վնասվածք ուներ, ինչի պատճառով ահագին հանդիպումներ բաց թողեց։ Այո, հավաքականում Բրիասկոյի մրցելույթները տխուր են մեղմասած։ Այո, նա այդպես էլ մեր խաղին մեր վեճ կարողացավ։ Սակայն հիմա ունենք նոր մարզիչ, ով Հուսամ Բալեկյանին կվերակենդանացնի մոխիրներից։ Խոսենք նրա խաղը սխալ հասկանալուց։ Բանն այն է, որ Բալեկյանին չի կարելի համարել կլասիկ կենտրոնական հարձակվող։ Նա սիրում է խաղալ խորքից, մանևրել տեղափոխվել եզրեր, սակայն թիրախավորումը դեպի կենտրոնական հատված մի քանի անգամ ավելի սակավ։ Բալեկյանի գործողություններին հետևելուց կտեսնեք, որ նա հաճախ հարձակվում է վինգերի գոտուց։ Եթե ունենայինք կենտրոնական հարձակվող, այս պարագայում Բրիասկոն մի քանի անգամ ավելի էֆեկտիվ կլիներ։ Օրինակ Յուրա Մովսիսյանի կողքին նա հիանալի հանդես կգար։ Համոզված եմ, որ ֆուտբոլի գուրմանները Էմիլ Հեսկին կհիշեն շատ լավ։ Հարցակվողով չէր փայլում շատ գոլեր խփելուց, բայց մերթդ հիշնելով, խաղընկերների համար բացում էր ազատ գոտիներ։ Մեջբերում անեմ հենց նրա խոսքերից։ Ես երբեք ինձ չեմ համարել գոլիդոր։ Փոխարենը գիտեի, թե խաղընկերներիս ինչ է պետք ինձնից։ Ես նրանց համար ստեղծում էի գոլային պահեր։ Դա իմ գլխավոր ֆունկցիան էր։ Գնդակներ մատակարարել է իմ տարերքն էր։ Այնպես որ Բալեկյանը հարցակվողը հենց Էմիլ Հեսկիի պես։ Ուսամ ենք ինչքան շուտ հասկանանք, այդքան լավ բոլորիս համար։ Հիմա տեսակետներ հնչեցնենք արդեն դարպասապահների խնդրից, ինչը մեզ մոտ շատ սուր է դրված։ Այդպես էլ չհասկացա ես, թե ինչու դարպասապահ Օգնեն Չանչարևիչը չի ստանում հավաքականում հանդես գալու հրավեր։ Խնդրում եմ թող որևէ մեկը չվիրավորվի իմ այս խոսքերից, սակայն ներկայումս օբյեկտիվ Չանչարևիչը ուժեղ է բոլորից։ Ուղիղ 5 տարի է, որ նա Հայաստանում է հանդես գալիս։ Փորձառու է, ունի հիանալի ռեակցիա։ Իսկական հենարան է պաշտպանների համար, ու մեր ֆուտբոլին շատ լավ ծանոթ է հենց ներսից։ Ամեն դեպքում այս հարցին հիմա մեծ խորացում չտանք, սակայն խոստանում ենք, որ արդեն շատ շուտով կներկայացնենք առանձին այն մեծ տեսանյութ, ամբողջովին հայ դարպասապահներին վերաբերվող, որտեղ կանենք մատնանշումներ նաև Չանչարևիչից։ Հիմա խոսենք ակտուալ թեմաներից։ Շատ մեծ հետաքրքրություն է առաջացնում, թե թուրքերի դեմ խաղում մեր դարպասը պաշտպանելը ում կլինի վստահված։ Եթե խոսենք Ստանիսլավ Բուշնևից, ապա նա արդեն ստացել է հավաքականում հանդես գալու շանս։ Ստացել է ու ցավոք չի օգտվել դրանից։ Ստանիսլավի դեմ ոչինչ չունենք, շատ հարգում ենք նրան, բայց եկեք լինենք անկեղծ։ Նախ Բուշնևը Փյունիկում չի համարվում մեկնարկային կազմի խաղացող։ Եվ նաև ըստ մեր համեստ տեսակետի, Արսեն Բեգլարյանը խաղային որակներով ավելի ուժեղ է նրանից։ 29 տարեկան հասակը 1 մետր 87 սմ։ Ժամանակին նրան կոչում էին Բերեզովսկու հետնորդներից։ Սպասելիքները ցավոք այդքան էլ արդարացնել չկարողացավ։ Հավաքականում հանդես գալուց մի շարք սխալներ թույլ տվեց։ Անհաջող հանդիպումների շարք ունեցավ, սակայն դա հաղթահարեց եւ կայուն դարպասապահ դարձավ։ Փորձառու է համակարգված եւ ունի մեծ բեքգրաունդ։ Հիշում եք ինչպես նա գնդակը հետ մղեց Քրիստիան Էրիկսենի կատարած 11 մետրանոց հարվածից հետո։ Սա էլ հերիք չէր, երկրորդ հարվածի ժամանակ էլ փրկեց մեզ։ Վերջերս դուրս էր մնացել Ուրարտուի մեկնարկային կազմից, բայց մեզ ընտրության մեծ հնարավորություն չկատարված։ Արսենը հիմա ամենաօպտիմալ տարբերակն է։ 21-22 սեզոնը հիանալի անցկացրեց։ Մի շարք ֆանտաստիկ սեյվեր գրանցեց։ Շատ ցածկունակ է, գնդակի տեղաշարժի ընթացքը կառավարել գիտի։ Նրան հանկարծակի հազիվ թե բերես։ Ռեակցիան գործի մեջ դնելով կփրկի թիմին վերահաս գոլերից։ Շատ լավ է խաղում նաև գծի վրա։ Երբ նրա դեմ մենմնակ ես դուրս գալիս, իրավիճակի թելը վերահսկողության տակ պահելու շնորհիվ մի տարբերակ գտնում է, որպեսզի վնասազերծիք ես։ Այս ամենի հետ հանդերձ Բեգլարյանը մեր այն հազվագյուտ դարպասապահներից է, ով հոյակապ է խաղում նաև ոդկով, փոխանցումներ կատարելու որակը նկատեք, չժգրիտ էսթետիկ եւ թիրախավորված։ Նման դեպքերում ասում են գնդակի հետ դույով է խոսում։ Արսենը ժամանակի ընթացքում ոդկով խաղը ել ավելի զարգացրեց։ Հիմա երբ այս ամենը գումարեք իրար, կհասկանաք, թե ինչու մեր ընտրությունը հենց նա դարձավ։ Հիմա մի փոքր ֆենտեզի ֆուտբոլ խաղանք։ Ակնթարթները անց կներկայացնենք ձեզ։ Թուրքերի դեմ Հայաստանի հավաքականի մեկնարկային կազմի տարբերակը ըստ Ինտերֆուտբոլի ըստ մեզ։ Շեշտում եմ, սա վերաբերվում է կոնկրետ Թուրքերի դեմ խաղին։ 5-4-1 կանվանեք սխեման թե 3-4-3, դրանից ոչինչ չի փոխվի ապես։ Դարպասապահ Արսեն Բեգլարյան, Վարազդատ Հարոյանը աջ կենտրոնական պաշտպանի զոնայից, Տարոն Ոսկանյանը կենտրոնում լիբերո որպես։ Ձախ կենտրոնական պաշտպանն էլ Անդրե Կալիզիր։ Լոթերալներից մեկը Կամո Հովանեսյան աչից, լոթերալներից մյուսը Նաիր Տիկնիզյան ձախից։ Հենակետային կիսապաշտպան Ուգո Չուկվուիվու, նրանից մի փոքր վերև Էդուարդ Սպերցյանը բոքս թու բոքս զոնայից, Տիգրան Բարսեղյանը աջ ենթահարցակվող, Լուկա Զելարայանն էլ ձախ, չնայած մի փոքր ավելի կենտրոն միտված։ Կենտրոնական հարցակվողն էլ Նորբերտո Բրիասկո Բալեկյան։ Ահա այսպեսին է մեր մեկնարկային կազմի տարբերակը Թուրքերի դեմ գալիք խաղին ընտրված։ Դուք էլ խնդրում եմ կոմենտներում ձեր տարբերակները գրեք։ Տղերք ջան, եկեք չթաքցնենք, որ վերջին հանդիպումներից հետո մարդկանց մոտ հիասթափություն կար։ Այդ ցաներ օրերին հայ ժողովուրդը ավելին էր սպասում ձեզնից։ Ի ուրախություն բոլորիս, Փյունիկի հաջող ու պատվախնդիր մրցելույթները իսկական դարման դարձավ։ Այն ցավազրկողի էֆեկտ ունեցավ եւ պատմություն կերտեց։ Ինչի համար առանձնահատուկ ռեսպեկտ Փյունիկ ակումբի ողջ անձնակազմին։ Վերջապես ունենք ակումբներ, որոնք եվրոպական մենեջմենտով են օժտված։ Ունեն հենց այդպիսի մենթալիտետ, բայց հիմա տղերք ջան, էլի ու էլի ձեր հերթը եկավ։ Մի բան խնդրում եմ, ձեր աչքերը փակեք, ինքները ձեզ հետ մնացեք ու պատկերացրեք, թե ինչ կլինի, եթե այս շրջափուլը դուք անցնեք պատվով, եթե Թուրքերի դեմ կենաց մահվան ճակատամարտակ, միավորներ խլեք նրանցից, հաղթեք նրանց։ Չեմ սիրում հերոս բառը օգտագործել պատե-հանպատե հառիթով, բայց այս դեպքում եթե անեք դա, դուք իրոք մարդկանց համար կդառնաք իսկական հերոս։ Եղբայրներ, որովհետև սա իրոք պատերազմ է։ Պատերազմ է բառիս ուղիղ իմաստով։ Եթե դա անեք, մարդիկ ամեն քայլափոխի կխոսեն հենց ձեզնից, կհպարտանան ձեզնով, զրուցելուց, քննարկելուց, երբ կբողոքեն այս կամ այն ոլորտից, այնուհետ կհիշեն ձեր մասին միանգամից ու կասեն, այո, գուցե ամեն ինչ վատ է, բայց հո ֆուտբոլը ուրախացնում է մեզ։ Տեսակ մերոնք ինչ հաղթանակներ տարան, ինչպես էին ամեն դրվագի համար նվիրված կռիվ տալիս։ Ինչպես թուրքերը Հայաստանը լքեցին գլխի կոր։ Ձեզ վերաբերվող հիացմուն կտեսնեք նույնիսկ այն մարդկանցից, ովքեր ֆուտբոլ չեն սիրում ընդհանրապես։ Այդ ժամանակ մեր երեխաները Մեսսի, Նեյմար, Մբապեներից բացի կհիանան նաև ձեզնով, կհակնեն ձեր շապիկները, կուզենան նմանվել հենց ձեզ։ Բաքուն ֆուտբոլ խաղալուց իրենց համար այլևս չեն ընտրի եվրոպական անուններ։ Մեկը Հովոն կլինի, մյուսը Վաթոն, մյուսը Էդոն, մյուսն էլ Վահանն ու Տիկոն։ Ծնողները տեսնելով ձեր հաջողությունը իրենց զավակներին կտանեն ֆուտբոլային դպրոցներ։ Այդ ժամանակ ֆուտբոլը կդառնա ժողովրդական սպորտաձև։ Հասկանում եք, ձեր հաջողություններից ողջևորվեն նաև այլ բնակավարների մասնագետներ։ Տեսնեն ձեր նվաճումները, կուզեն իրենք էլ գրանցել հաջողություններ։ Միթե կարևորը դա չէ։ Զարթոնքը կսկսվի հենց նաև ձեզնից։ Չափման միավորներից, նշաձողներից գլխավոր։ Հենց նաև դուք կդառնաք։ Դուք իզորու եք անել դա։ Ավելին ասեմ, դա հենց դուք եք անելու։ Որևէ վարքյան չկասկածեք։ Այստեղ հարցը թուրքերին հաղթելը չէ։ Այստեղ հարցը կռիվ տալն է։ Երբ հաղթահարեք այս ամենը, պատմություն հավերժացնեք։ Կասնեն տարիներ ինքներդ հարց կտաք ձեզ։ Իսկապես դա մենք արեցինք։ Այո տղերք, իսկապես դա դուք արեցիք։ Մեր Հայաստանի հավաքականի տղաները, աշխարհի ամենալավ տղաները։ Մենք ելնենք ահեղ մարտի վերջինը մեր դարում։ Առաջ հայեր։